Schon Talatin darin Haare. Nur der Porrik Mora. Komm, Ratsamu. Weiß jetzt mich nach Arjengene. Սիրելի հայրենակից, այս վճռորոշ պահին հարկամարեցի մեկ անգամ ևս վերաստատել հայ հեղափոխական դաշնակցության դիրքորոշումը արցախյան հակամարտության լուծման վերաբերյալ։ Դաշնակցության համար շարունակում է անընդունելի մնալ տարածքներ խաղաղության դիմաց բանաձևը։ Դաշնակցության համար անընդունելի է առանց Արցախի անկախության ճանաչման հակամարտության լուծման որևէ տարբերակ։ Դաշնակցության համար անընդունելի է, ինչպես նախկինում ևս անընդունելի է եղել, հարցի փուլային լուծման շրջանառվող որևէ տարբերակ։ Սիրելի հայրենակից, մենք այս պատերազմում չհաղթելու իրավունք չունենք։ Մենք պատասխանատու ենք մեր սերունդների առաջ։ Մենք այս պատերազմում մեծ և ծանր գին ենք վճարել։ Մենք պետք է հաղթենք, սա մեր պետության գոյության հարցն է։ Մենք այս ժամանակահատվածում, այս օրերին ծանր կացության մեջ ենք, բայց սա պետք է հաղթահարենք։ Մենք մեր պատմության ընթացքում հենց նաև Արցախյան ազատամարտում շատ ավելի ծանր օրեր ենք ունեցել և միասնաբար թեև թիկունք տված հաղթահարել ենք, որովհետև սա է ճանապարհը։ Մենք պետք է վերակազմակերպվենք, բեկում մտցնենք ռազմաճակատում և գնանք դեպի հաղթանակի, այլ տարբերակ պարզապես չկա։